Եվսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար դրված է խնդիր ստեղծել պրոֆեսիոնալ բանակ, իսկ այդ պրոֆեսիոնալ բանակ կոչվածը վերաբերվում է կոնկրետ մարտական գործողությունների համար պատրաստված մարտկանց խմբի սպեցնաս կոչվածին, բայց ավելի բարձրակարգ, որովհետև պատերազմելու համար են նրանք նախատեսված լինելու, եւ հետո Հայաստանի Հանրապետությունը ունի զենք գնելու խնդիր, պետություններ կան, որոնք հրաժարվում են մեզ զենք վաճառել, ակնհայտ ինչ-որ պատճառներով, որոնք բնականաբար վերաբերվում են իրենց ու Ադրբեջանի լավ հարաբերություններին, ու իրենք չեն ուզում Ադրբեջանի թշնամուն, այսինքն մեզ զենք վաճառեն։ Չնայած նրան, որ այս ամեն ինչը Հնդկաստանին դուրս չեկավ ու Հնդկաստանը Հայաստանի Հանրապետությանը վաճառեց զենքեր, ու մենք պատրաստվում ենք հերթական զենքերը գնենք Հնդկաստանից, հիմնականում Հայաստանի Հանրապետությանը պետք են պաշտպանողական զենքեր, որովհետև երկիրը ենթարկվում է հարձակման, այլ ոչ թե դու ես մտածում հարձակման մասին, և դրա համար ստեղծված է մի ծրագիր Հայաստանի Հանրապետության բանակի վրա ներդնել մեծ գումարներ, ու այդ գումարները բնականաբար ներդրվելու են քո անվտանգության ոլորտին, ու ինչ-որ Բելարուսի նախագահ այլևս իր ելույթներում երբևիցե Հայաստանի մասին խոսելիս չի հնչեցնի, որ Հայաստանը չունի անվտանգություն, չունի տաշնակից պետություններ, աջակցողներ, ու Հայաստանը միայնակ է տարածաշրջանում, եթե չմիանա Ռուսաստանի Դաշնությանը, սրանք Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի դուրս տված հիմարություններն են, որի պատճառով էլ այսօր մենք բնականաբար ավելի հզորանալու ենք։ Հայաստանի Հանրապետության բանակին իրականում շատ բան հարկավոր չէ, այնպես չէ, որ մենք ոչինչ չունենք ու զրոյից պետք է գնենք։ Հայաստանին վաճառել են զենքեր, և այդ զենքերը Հայաստանի Հանրապետությանը մեծ հնարավորություններ են տալու Ադրբեջանի դեմ տարվող ռազմական գործողությունների ժամանակ։ Իհարկե, դրանք ևս կնպաստեն, որ սահմանի խախտումներ քիչ լինի, որովհետև Ադրբեջանը արդեն հետաքրքրվել է ու իմացել է, թե Հայաստանին օրինակ ինչ զենքեր կարող է վաճառած լինել Հնդկաստանից, ու Ադրբեջանը մտավախություն ունի, որ իրենք կձախողեն, եթե ձեռնարկեն ռազմական գործողություններ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, և այդ ձախողումից հուսափելու համար Ալիևը մտածում է, որ ինքը պետք է ուղղակի անի գործողություններ, որով իր ժողովրդին հետ կպայի պատերազմի մտքից, մինչև այսօր Ալիևը սերմանել է իր ժողովրդի մեջ, որ ինքը գրավելու է ամբողջ Հայաստանը, և տարածաշրջանում լինելու են իրենք ու թուրքերը, հիմա Ալիևը պետք է ամեն ինչ անի, որ իր ժողովրդին հետ համոզի, այլևս Ալիևից չպահանջեն նոր տարածքներ, չնայած նրան, որ տարածաշրջանում Ալիևը իրեն թագադրել էր որպես տարածաշրջանի արքա, մինչև այն պահ, երբ իրանից իրեն զգուշացրեցին, որ ինքը տարածաշրջանում դեռևս միայնակ չէ, իսկական արքաների կողքին է Ալիևը ապրում, և այդ արքաները կարող են ամեն վայրկյան Ադրբեջանին ցույց տալ իր տեղը։ Իրանի կողմից արված զորավարժությունները հենց այնպես չէին, Իրանը կարողացավ այդ զորավարժություններով Ադրբեջանին ու Թուրքիային իրենց տեղը ցույց տալ, բաներ հասկացնել, ու Ադրբեջանը իհարկե հասկացավ պահի լրջությունը, որ Ալիևը անցել է բոլոր չափ ու սահմանը, իսկ այդ ամեն ինչը հանգեցնելու էր Լեռնային Ղարաբաղի կորստին, և հենց իրանցների ձեռքով էլ Ադրբեջանը հասնելու էր իր պարտության։ Ադրբեջանական զինված ուժերը 20 թվականից հետո սկսել են քիչ զինվել, չնայած նրան, որ Ալիևը իր բանակին պահում է մարտունակ, բայց այդ մարտունակությունը կարճ կտևի, երբ Ադրբեջանը Հայաստանի վրա հարձակվի ու կորցնի մի քանի դիրք, այլևս այդ փառքը կվերանա ադրբեջանցի զինվորի աչքերից։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է։ Մամուլում գրում են հետևյալի մասին, որ Իրան-Ադրբեջան պատերազմը սկսելու, և այդ Իրան-Ադրբեջանական պատերազմում Ամերիկայի Միացյալ Նահանգները ասել է, որ ինքը կանգնելու է Ադրբեջանի կողքին Իրանի դեմ տարվող պատերազմի արդյունքում։ Նախ հասկանանք, թե որտեղից կարող է գալ Իրանի և Ադրբեջանի միջև պատերազմ։ Պատերազմը հենց այնպես չի լինում, 30 տարի եղավ ակամարտություն, հայ-ադրբեջանական նոր պատերազմ, այսինքն ձգձգվեց, եղավ, ինչ որտեղ բանակցեցին, ստացվեց
չստացվեց եղավ պատերազմ, բայց դա չի կարող նշանակել, որ սա 5 րոպեն որոշվելու է, թե Իրան-Ադրբեջան պատերազմ կլինի, թե չլինի։ Տեսեք, քանի որ կա այստեղ Սյունիքի միջանցքի հարց, իսկ Իրանը դեմ է այդ միջանցքին, ասել է Հայաստանի Հանրապետությանը, եթե ստիպեք, որ դուք ստանաք այդ միջանցքը, դուք գործ կունենաք իմ հետ։ Փաստացի ստիպում են Ռուսաստանը եւ Ադրբեջան։ Ռուսաստանի հետ Իրանի հարաբերությունները կարելի ասել վատ չեն, բայց Ամերիկայի հետ հարաբերությունները ինչքան էլ որ վատ լինեն, Ամերիկան չի կարող դուրս գալ Իրանի դեմ, որովհետեւ Ամերիկան ունի լուրջ խնդիր։ Այնպես չէ, որ Իրանի դեմ դուրս գալը խաղ ու պարը, Իրանը այդպես փոքր պետություններ որոշեցին, որ այսօր պետք է տրորեն ու կտրորեն կանցնեն, չեն կարող ոչ մի բանել անեն։ Իրանը ունի դաշնակիցները, Թուրքիա, Ադրբեջան, Ամերիկա, այսպես սեղմելով հաստատ արդյունքի չեն հասնելու, նույնիսկ եթե հասնեն, հետևանքները լինելու է ծանր նաև իրենց երկրների համար։ Ստացվում է հետևյալը. Իրանը կպայքարի Հայաստանի ինքնիշխանության համար, Ամերիկան կպայքարի Հայաստանի ինքնիշխանության համար պայքարող Իրանի դեմ։ Սա մի տեսակ անիրական երևույթ է, եւ այստեղ նույնիսկ խելքին մոտ տրամաբանություն չէ, թե Իրանը ինչպես կարող է նման դեպքում ունենալ թշնամիներ, երբ ինքը անում է նորմալ մարդասիրական եւ անշահախտիր քայլ, հանում ինչ-որ ժողովրդի ազատության, այսինքն եթե այսօր եվրոպացիները իրենց վանկարկում են, որ իրենք ամենամարդասերն են, ամենաճիշտն են եւ այլն, իրենք ստում են, ամենակաշառվածը հենց եվրոպացիներն են լինում գազի եւ նավթի շնորհի արդյունքում, իրենք կուրանան ամեն ինչ, բայց եթե Ամերիկան ու Անգլիան որոշեն, որ ամեն ինչ կուրանանք, բայց Ռուսաստանը միևնույնն է մեր թշնամինը, եւ եթե պետք լինի զրկվենք գազից ու նավթից, իրենք կզրկվեին գազից ու նավթից միայն նրա համար, որ իրենք կարողանան թշնամական վերաբերմունք ցույց տան Ռուսաստանի Դաշնության, եւ այդպես էլ իրենք անում են, այնպես չի որ իրենք կատակեն անում, բայց Ռուսաստանի հետ թշնամանալով վերջին շրջանում իրենց տնտեսությունը հայտնվել է խայտառակ ծանր վիճակում, եւ ժողովուրդը իր մաշկի վրա է զգում նրա այս հակամարտության արդյունքները, եւ գազի ու նավթի գները սարսափելի աստիճանի բարձրանում են, որը բնականաբար ազդելու է Եվրոպայի քաղաքացիների վրա, եւ հետո իրենք խնդրելու են Ռուսաստանի Դաշնության, որ նույնիսկ առաջվանից թանկ գնով Ռուսաստանը դրանց գազ եւ նավթ մատակարարի։ Ամերիկան եւ եվրոպական միջազգ պետություններ իրականում Ուկրաինայում որոշակի դրական դինամիկա են կարողացել մտցնել ուկրաինացիների օկտին, բայց դա չի նշանակում, որ Ուկրաինայում դեռևս ամեն ինչ ավարտված է եւ Ռուսաստանը այլ պլաններ չունի։ Ռուսաստանը ունի այլ պլաններ, բնականաբար, եւ Ռուսաստանի ամենակարևոր պլանը, որի մասին Պուտինը անընդհատ շեշտում է, դա միջուկային